Ռիանիկի եմ ագրաբրով շերջամու կավ սուկ տեմի վիթոմ։ Արա ուշամրա էր ջուր ծավի վարդի շեպտա իսե շերջամարը պերի բոբիվա։ Իսե վերխուտ է բիրա ճանդաբատ մի դամտենի դի է դեպի, սարկ է շիրոմ վի խուրեմի ծալիան էլաստիկ ուրիտը կամ խտարի վար։ Ու է չվելու մի չիրոմ կաղողթի շարվալի դեպի պատարավ դա վիթոմ, մույթյա� Մեր խոմ չկի կամ խտարի ուար մետքի ծավետ ուտով ճամով։